Դերասանուհի Ջուլիետա Ստեփանյանը վերջերս անկեղծ հարցազրույց է ունեցել, որի ընթացքում խոսել է ընտանեկան դժբախտության մասին։ Նրա խոսքով ինքը ընդամենը մի քանի ամսական երեխա է եղել, երբ հարազատ քույրը մահացել է։ Մայրս 14 երեխա ունեցել, որից ապրել ենք 8-ը։ Ես ամենափոքրն եմ, քանի որ մայրս բազմազավակ էր դարձել, չէր աշխատում։ 9 էինք մնացել, ամենամեծը Ջեման, դերասանուհի էր։ Մայրս ասում էր, որ ես ծնվել եմ քրոջս տեղը։ Ասում էի, «Մամ, այդ տարիքում ինչի ես ինձ ունեցել»։ Ասեց, «Բալես, դու Ջեմայի տեղը ծնվեցիր, որ դառնաս դերասանուհի»։ Նա մահացել էր 27 տարեկանում, ես այդ ժամանակ 6 ամսական եմ եղել, անկեղծացել է տիկին Ջուլիետան։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։